ժողովրդական հոգևոր երգերի, բանաստեղծությունների և բեմականացումների միջոցով ներկայացվեց Սուրբ Զատկի կամ հարության տոնը։ Ավանդաբար ամեն տարի Կեղարքունիքի երկրագիտական թանգարանն իր հարկի ներքո շուքով նշում է հայ առաքելական եկեղեցու գլխավոր տոներից մեկը՝ Սուրբ Զատիկը։ Այս անգամ էլ թանգարանը հյուրընկալել էր Գեղարքունյաց թեմի գավառ քաղաքի համայնքային կրթական կենտրոնի սաներին։ Քրիստոս հարությունն է արել, մաթի կոնեցեք տիրոջ։ Քրիստոս հարությունն է արել, երկնային ռեշտակներ, օրնեցեք տիրոջ։ Սուրբ Զատիկը կամ Իսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը այս տարի հայ առաքելական եկեղեցին նշում է ապրիլի 1-ին։ Իսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը կոչվում է նաև Զատիկ, որը նշանակում է զատում, բաժանում, հեռացում մեղքերից և վերադարձ առ Աստված։ Զատիկը հայ առաքելական եկեղեցու 5 տաղավար տոներից է։ Այն շարժական տոն է և նշվում է Գարնան գիշերահավասարին հաջորդող Լուսնի դրման առաջին կիրակի օրը, որը ընկնում է մարտի 22-ից մինչև ապրիլի 16-ը ընկած ժամանակահարվածում։ Միջոցառումն անցկացվեց թանգարանի ամենակոլորիտային միջավայրում՝ հազարաշեն հացատան ծածկի ներքով։ Համայնքային կրթական կենտրոնի սաները հանգամանալից ներկայացրին տոնի խորհուրդն ու առանձնահատկությունները։ Ինձ էի կանչում, ես եկել եմ, պաս եմ բերել բոլորին, ինձ երևի երկար եք սպասել, ուր ես այուտի ստաց, ժամանակն է, որ հեռանաս, բավական է, որքան որդին էիս ես վարճացակ, կերակ, խմեցիք, կորին հեռացիր։ Դե, ես գնամ, պաս պապը խիստ է շատ, կգամ նորից, սպասեք ինձ։ Միջոցառմանը մասնակցեցին Գեղարքունյաց թեմի առաջնորդական տեղապահ Կիրակոս Վարդապետ Դավթյանը, Գեղարքունիքի մարզպետարանի, Գավառի քաղաքապետարանի, Գավառ քաղաքի կրթամշակութային հաստատությունների աշխատակիցներ։ Զատիկի տոնը իր մեջ, եթե կարգ ասելու լինենք, խորհրդանշում է անմահությունը, և այդ անմահությունը իրենով էլ մեզ տալիս է հավերժության խորհուրդը, որը որ այսօր գեղեցիկ կերպով կարողացան մեզ փոխանցել մեր փոքրիկները։ Ինչի համար իմ գնահատանքը նախև առաջ շնորհակալությունը փոքրիկներին և իմ գնահատանքը ուսուցիչներին և բոլոր այն մարդկանց, ովքեր այսօրվա այս գեղեցիկ պահը մեզ կարողացան պարգևել։ Միջոցառման ավարտին ներկաներին ողջունեց և գալիք տոնի արդիվ շնորհավորեց Գեղարքունիքի երկրագիտական թանգարանի տնօրեն Բյուրեղի Քովեյանը։ Յուրաքանչյուր տոն ինքնանպատակ չէ, այն ունի իր առանձնահատկությունները և սերունդներին է փոխանցում գեղեցիկն ու վեհը, լավն ու բարին։ Ցանկանում եմ շնորհավորել մեզ բոլորիս գալիք Զատիկի կապակցությամբ և ցանկանալ բոլորիս մեծ լավատեսություն կյանքի նկատմամբ։ Շնորհավոր Սուրբ Զատիկ։ Կայացած համագործակցությունը կարևորեց և թանգարանին կենտրոնից սաների ձեռքի աշխատանքներից նվիրեց Հասմիկ Սեթաղյանը։ Շնորհակալություն Տիկին Հովեյան ձեզ համագործակցության համար, ուզում եմ շնորհավորել բոլորիս գալիք հարության տոնի կապակցությամբ և մեր երեխաների ձեռքի աշխատանքներից նվիրել թանգարանը։ Գեղարքունյաց թեմի համայնքային կրթական կենտրոնի սաները ներկաներին բաժանեցին Զատկի տոնը խորհրդանշող ներկած և օրհնված ձվեր, ապա ներկաները թանգարանի միջածքում դիտեցին համայնքային կրթական կենտրոնի սաների ձեռքի աշխատանքների ցուցադրություն Սուրբ Զատկի թեմայով։ Ցուցադրությունը բացվել էր թանգարանի տնօրենության և համայնքային կրթական կենտրոնի համագործակցության շրջանակներում։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ Հեռուստաընկերություն, Գեղամա օր։